Sarcavă. Vorbe, în banci, ne vor da mesamers că zbunca e fent
ուրեմն, այստեղ երբոր վերջացնենք, պացիենտները կտեղափոխվեն այստեղ եւ կսկսենք երկրորդ մասնաշենք։ Եվ այսպես շրջապտույտով մյուսները արդեն պարտադիր վերջնային։ Բայց մենք հոգեկան առողջության ոլորտում այսօր, ինչ այսօր հաստատում ենք, բժշկական որևէ կենտրոն, որը ժամանակակից պայմաններին համապատասխան։ Մեր ավանի հոգեկան առողջության կենտրոնը, պան վարչապետ, մենք մանկական բաժանմունք ամբողջովին առաջին վերանորոգեցինք, հիմա առաջին ստանդարտներով։ Դա երբ է։ Դա արել ենք արդեն 2 տարի աշխատում։ Շատ լավ պայմաններ են։ Այնտեղ հիմա էլի բաժանմունքով սկսել ենք։ Այս տարի արդեն մեր ուրեմն մի բաժանմունք արեց, վերջացրեցինք, տեղափոխեցինք, արդեն գործարկված է ու էլի այդ նույն սկզբունքով քաղաքի կարող փակել։ Ամեն իմ հարցի ընդունելը իսատա, ավանում է դա դեր կիսա։ Այս պահին իմ հարցի իմաստն է, որ ես ճիշտ եմ, չեմ կարող, որ հոգեկան առողջության ոլորտում մինչև այս նորոգումները սկսելը, մենք ոչ մի շատ թե քիչ արժանապատիվ բան ենթակառուցվածք չենք ունեցել։ Ահա ասել, որ խայտառակ պայմաններ ենք ունեցել, այստեղ պան վարչապետ ամոթ ասել, բայց 6 մետրամոց նկուղները ամբողջը կոյուղով ալցված եղել։ Եվ հոտը այս շենքեր չէի կարող այդ ասում։ Չէ, դա եմ ասում, դա վերաբերմունքա նաև մարդու նկատմամբ, որովհետև մարդը այդ վիճակում է հայտնվել, ասես խոցելի խումբ նկարել ասել, որ իր հույսը, միակ հույսը պետությունն է։ Չէ, այդ նո շատ դեպքերում գիտենք, այդ պայմաններում շատ դեպքերում միակ հույսը պետությունն է։ Դա շատ դեպքերում իրոք օբյեկտիվ, որ մեր այդ մարդիկ ընտանիքում շատ դժվար։ Այո, օբյեկտիվ չեն կարող, որովհետև ու այդ վերաբերմունքը բոլորս գիտենք էլի իրականը, թե ինչա։ Եվ բուժական հատվածներ, պան վարչապետ, մենք հենց մեթոդներից, բուժման պրոտոկոլներից, այդ ամբողջը վերանայում, այսինքն մենակ ենթակառուցվածքը չի, բայց ենթակառուցվածքը այն հիմնարար կետն է, որի վրա պիտի կառուցվի մեր պատկերացրած ժամանակակից տարածքը։ Մենք մինչև 2025 թիվը ավաններին կվերջացնենք, էլի բաժանմունքներով, այսպես ամբողջական ծառայությունը կունենան, եւ Սևանի հոգեկան առողջության կենտրոնն է, այնտեղ էլ առանձին փոքր շինություններ են, այդ էլ հատվածներով անում ենք, օյուղին ենք արել, ջրամատակարան, ջրահեռացում ենք արել եւ այլն եւ այլն, այսինքն մենք մինչև 25 թիվը մեր ծրագրերով պիտի ունենան 3 կենտրոն նրիվ հայեցած։ Իսկ այստեղ մենք գիտական կլաստեր ունենում ենք, թե չէ։ Մենք աշխատում ենք ֆրանսական մի շարք կլինիկաների հետ, պան վարչապետ, շատ լավ համագործակցություն է ձևավորվել, մեր մասնակիցները զուգում են այնտեղ, Լիոնի հոսպիտալն է, որ այդտեղ շատ կարևոր է այդ կապերը, ես ասեմ, մեր այս կոնցեպտի փոփոխությունը նաև ահկնա գրանցել, որտե՞ս շատ լավ մոդել մեր տիպի երկրների համար, եւ մենք այսպես չենք ենք համարվում, որ նախ օրենսդրությունն ենք փոխել ամբողջովին, այն բոլոր կետերը, որոնք մարդու իրավունքների լուրջ խոչընդոտներ էին, պրոբլեմներ էին ստեղծում, հարկավիճ բուժման եւ այլն, մենք այդ բոլոր մասերը ուղղել ենք, եւ այստեղ ամբիոն չունենք դեռ, որտեղ մի քիչ դժվարություն ունենք իրար հերակա լինելու հետ, հիմա պարոն Ավինյանի հետ էլ պիտի քննարկենք, հետո տեսնենք մեր մոտեցնելը կանգարի տրանսպորտային հատվածը, որտեղ էս խնդիրը լինում, եւ հարազատների համարաժմար դինում, որ կան տեսակցության եւ աշխատող ուսանողների համար։ Կե ամբիոնը ավանի հոգեկան առողջության կենտրոնն է։ Ես ձեզ ասեմ, հիմա մի քիչ ավելի կենտրոնից ուղղվել է, իրենց ժամանակի ընթացքում իրենց առավելությունները։ Այո, այո, որտեղ խցանումների հարցումների նորմալ վիճակը, ավտոկանգառների հարցում ավելի նորմալ վիճակը, ես իհարկե կասեմ տրանսպորտի հարցում ավելի լավ վիճակը, իսկ իրականում հիմա արդեն փուլ որ փոխվում են, ես տեսնում եմ, որ կան թաղամասեր, որտեղ որ ֆրոնտ կենտրոնից հեռու են, եւ այնտեղ տրանսպորտային վերահսկերը ավելի լավ են կառավարվում, եւ երեկային նորքի փորձից եմ ասում, որ ասենք 2-3 ամիս առաջվա այդ համեմատը էականորեն բարելավվել է տրանսպորտային հոսքը, եւ քանի որ այնտեղ շատ դեպքերում հարավարությունը ավելի լայն է, ճանապարհները ավելի լայն են, կարողանում ենք ավելի լավ կազմակերպել տրանսպորտային հոսքը, դեռ իդեալական չի, բայց ստուգում 4-5 ամսից կհասնենք այն ժամանակ։ Այո, եւ այստեղ որ այդն են լինի, մեզ համար հենց այդ է, որ ինքը ռեկրեացիոն, այսպես լավ համակարգ լինի երկու։ Քան հետ դարձ
Ես ինքս ավարտած արդեն հասած եմ։ Շատ լավ, շատ լավ։